Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» սերիալում Մագդան լցված վիրավորանքով ու խոր հիասթափությամբ վերադարձել էր Էլիզի տնից։ Նա փորձել էր լինել բարի կամքի դեսպան, փորձել էր աջակցել Ալինային, սակայն Էլիզիի սառը ու կոպիտ ընդունելությունն ամբողջովին խառնել էր նրա հույզերը։ Էլիզը նրան մեղադրել էր կեղծ անհանգստության մեջ, կարծելով թե Մագդայի նպատակը Նորոյին մոտ լինելն է, ոչ թե Ալինային օգնելը։ Եվ հենց այդ վիրավորանքը դեռ չէր սպիացել, երբ Մագդան շենքի դիմաց հանդիպեց Հասմիկին, վերջինս առանց ամաչելու ներկայացավ որպես Նորոյի սիրած աղջիկը։ Այդ պահը ամեն ինչի վերջն էր, մի մեծ վերջակետ, որը դրվեց իր ու Նորոյի պատմության էջերին։ Այս անգամ Մագդան վստահ էր, որ Նորոն անցել է առաջ, իսկ ինքը մնացել է ցավի ու կորցրած վստահության մեջ։ Տուն հասնելուն պես նա կոտրվեց Արշակի առաջ, լիքը հուզումով։ Նա խոստովանեց, որ իր միակ ցանկությունը Նորոյին մոռանալն է, բայց ինքը չգիտի ինչպես անել դա։ Ցավը, կորուստը, խաբված վստահությունը, այդ բոլորը խառնվել էին իրար, ու Մագդան մնացել էր միայնակ այդ հորզանութի մեջ։ Իսկ այս ընթացքում Էդոն փողոցում հանդիպելով Նորոյին փորձում էր թեկուզ փոքր քայլով օգտակար լինել նրան ու Ալինային։ Նա առաջարկեց տալ Ալինայի դեղերի գումարը, վստահ լինելով, որ Նորոն մի օր կվերադարձնի այն։ Էդոն բնականաբար պատրաստ էր նույնիսկ հրաժարվել այդ գումարից, միայն թե Նորոն ընդուներ, բայց Նորոն կտրականապես մերժեց։ Ասաց, որ արդեն գտել է գումարը։ Երբ Էդոն զարմացած հարցրեց ինչպես, Նորոն բացահայտեց, նա գումար էր վերցրել տոկոսով։ Այդ լուրը շոկային էր։ Էդոն չէր կարող հավատալ, որ Նորոն նման վտանգավոր քայլի է դիմել, մենակ առանց իր աջակցությունը ընդունելու։ Նույն ժամին Էլիզն ու Հասմիկը խոսում էին տանը։ Հասմիկը պատմեց, թե ինչպես է խաբել Մագդային, ձգտելով ցույց տալ, որ Նորոն հիմա իր կողքին է։ Նա զղջում էր, նա չգիտեր ինչպես է թույլ տվել այդ ամենը, բայց Էլիզը նրան հանգստացրեց։ Ասաց, որ ամեն բան ճիշտ է արվել, քանի որ եթե Մագդան մտածի, թե Նորոն ու Հասմիկը միասին են, ապա կհեռանա Նորոյից։ Իսկ դա Հասմիկի համար միակ շանսն է Նորոյի հետ հարաբերությունները նորից փորձել վերակենդանացնել։ Եվ այս հուզական ու մթնշաղով լեցուն իրադարձությունների ֆոնին Արշակի տանը հայտնվում է նոր դեմք։ Արևիկի դայակի թեկնածուն, ում գալուստը արդեն սպասվում էր։ Դեռ առաջին հայացքից պարզ էր, սա սովորական այց չէր լինելու, քանի որ դայակի կերպարը մարմնավորում է հայտնի ու սիրված դերասանուհի Իննա Կարապետյանը, Մարիա սերիալից հայտնի դարձած կերպարով։ Այս կերպարը հետագայում դեռ շատ անակնկալներ է խոստանալու։ Հարգելի հետևորդներ, ինչպես կվարվի Նորոն, երբ իմանա Հասմիկի արածի մասին։ Գրեք մեկնաբանություն։